ռուսական ծանր զենքերը Արցախի դեմ։ 2016 թվականի ապրիլի 2-ին Ադրբեջանը վերսկսեց Արցախյան պատերազմը, փորձելով սրընթաց հարվածով գրավել Արցախը։ Կամ գոնե դրա մի մասը։ Ու թեև հայկական ուժերի շնորհիվ ադրբեջանական հարձակումը ձախողվեց, սակայն եկեք հասկանանք, թե ինչու հրադադարի ստորագրումից 22 տարի անց Ադրբեջանը ուժեղացավ այնքան, որ որոշեց հետ վերցնել 1990-ականներին կորցրած տարածքները։ Ադրբեջանը նավթային պաշարներով հարուստ երկիր է, եւ բնական է, որ փորձելու էր նավթամթերքի վաճառքից ստացված հազույթով ժամանակակից զանգեր գնել ու դրանց օգնությամբ վերսկսել պատերազմը։ Հենց այդ պարզ մտքի գիտակցությունն էր, որ արևմտյան երկրներին հետ էր պահում Ադրբեջանին զենք վաճառելուց, քանի որ ոչ Եվրոպական միության, ոչ էլ ԱՄՆ-ի շահերից չի բխում պատերազմի վերսկսումը։ Սակայն Հայաստանի դաշնակից համարվող Ռուսաստանի դաշնությունը այլ կերպ վարվեց։ Մոսկվայում որոշեցին Ադրբեջանին ամեն տեսակ զենքեր վաճառել, չխորշելով անգամ միջազգայինորեն արգելված զինատեսակների վաճառքից։ Ենթադրաբար, Ռուսաստանը շահագրգռված է Արցախյան կոնֆլիկտի թեժացմամբ, քանի որ այդ կերպ մեծանում է թե Երևանի և թե Բաքվի կախվածությունը Կրեմլից։ Բայց մի կողմ թողնելով քաղաքական հարցը, քննարկենք վաճառված զինատեսակները։ Այդպես, վերջին տարիներին Ռուսաստանը Ադրբեջանին վաճառել է 156 հատ տանկ, որոնց մեծ մասը հատուկ լեռնային պայմանների համար նախատեսված T-90S նորագույն տանկերն են, 456 հատ հրթիռահրետանային համակարգ, 90 մարտական ուղղաթիռ, նորագույն հակաօդային համակարգեր, 1100 հատ հակատանկային և 1200 հատ իգլա տեսակի հակաօդային հրթիռ։ Ավելին, այս տարիներին Ռուսաստանը Ադրբեջանին զինել է Կորնետ հակատանկային հրթիռներով և Խրիզանտեմա S հակատանկային ինքնագնաց կայանքներով, BMP-3 հետևակի մարտական մեքենաներով։ Սակայն մեր դաշնակցի կողմից Ադրբեջանին վաճառված ամենասարսափելի ու վտանգավոր զենքերն են 90 կիլոմետր կրակող Սմերջ համազարգային կրակի համակարգերը և TOS-1A Սոնցեպյոկ համազարգային զրահապատ հրանետները։ Ընդ որում, Սմերջ համակարգերի հետ միասին Ադրբեջանին մատակարարվել են կասետային մարտագլխիկներով հրթիռներ, որոնք բացվում են օդում և բաժանվելով 2 կիլոգրամանոց 72 ռումբերի, թափվում մեծ մակերեսի վրա, ոչնչացնելով թշնամու կենդանի ուժը։ Այդ օրինակ զենքերը արգելված են Դուբլինյան կոնվենցիայով, ինչը սակայն չի խանգարել Ռուսաստանին դրանք վաճառել Ադրբեջանին և վերջինիս դրանք կիրառել Հադրութի ուղղությամբ։ Պակաս վտանգավոր չեն վերջին տարիներին Ադրբեջանին վաճառված Սոնցեպյոկ համազարգային հրանետները։ Դրանք իրենցից ներկայացնում են T-90 տանկի կմախքի վրա դրված համազարգային կրակի համակարգ, որի թվով 24 հրթիռները ունեն տերմոբարիկ մարտագլխիկներ։ Այդ հրթիռների պայթյունը տեղի է ունենում շատ բարձր ջերմաստիճաններում, ինչի արդյունքում անգամ խրամատավորված և լավ պաշտպանված հետևակը պարզապես կենդանի այրվում է։ Ու թեև այդ համակարգերը դեռևս արգելված չեն, սակայն դրանք քիմիական զենքերի հետ միասին դասվում են մասսայական ոչնչացման զենքերին ու հակամարտկային են։ Թե Սմերջ համակարգերը, թե Սոնցեպյոկները և թե Ռուսաստանի կողմից վաճառված նորագույն այլ զենքերը Ադրբեջանի կողմից ակտիվորեն կիրառվեցին ապրիլի 2-ից վերսկսած պատերազմով։ Հենց այդ զենքերի շնորհիվ ադրբեջանական կողմը ունեցավ որոշ առաջխաղացում, որը կանխվեց միմիայն հայկական ուժերի բարձր պրոֆեսիոնալիզմի շնորհիվ և մարդկային կորուստների գնով։